Բարի երեկո, դուք դիտում եք 9-րդ հալիքը, եթերում Էկո լրատվական թողարկումն է, տաղավարում ձեզ համար աշխատի Սիրուշու Անտոնյանը, օրվա լուրերը դիտեք նախ մի քանի խոսքով։ Աբաս Թումանի երկշաբաթյա կարանտինն անցնում է 26 մարտ։ Ախալցիխեի գյուղ Սվիրում ապրող կինը, ով ամուսնու բռնության զոհն է եղել, այդ մասին լրել է։ Նինոցվինդայի շրջանից վրաստանյան բուհերն ընդունվողների թիվը կտրուկ աճել է։ Աբաս Թումանի երկշաբաթյա կարանտինն անցնում է շուրջ 26 մարտ, նրանց թոքերի կենտրոն տեղափոխել են տարբեր ժամանակահատվածներում հիվանդներից ոմանք վրաստանի քաղաքացիներ են, իսկ ոմանք օտարերկրացիներ։ Ամենակրտսերը 15-ամյա դերահասն է, ով կարանտինում է գտնվում ծնողի հետ։ Վարչակազմի խոսքով բոլոր հիվանդները իրենց լավ են զգում, ոչ մեկի մոտ չի գրանցվում կորոնավիրուսային ախտանշաններ։ Արավիթարի պանիկ արարի, չատարևուլ է գող տրենիգի ռատքվանդա, եղլակ էրա չույն դիդիխանի է սիտուասիը պլով դկուտ մետի պիրովրեպայի գող, մոխալակ էր ոմսաց այլ սաճիրոյպ դա մատ բոգսիրեպուլ պալատեպշի կովնաս վիսենի արյան ծալկ է, արավիթարի կոնտակտի առակ, արյան ակոպիլեպի արյան, կարգատ դիլասի սավուզմետ, արյան շենի ռոտ կարգատ մոտոսեպուլի։ Արավիթարի պանիկիս դա շեշպոտեպիս դա ներուլովի սապուծելի առարցևովս, կոնգրետուլ ամչվեն պակտանդակավ շրևիտ, հատ չեխիվ ավաստունիս պիլտույս ծենչի սայզալուրոցի ու դակուրյովիս միզնի չեմ ուղանիլ, պացիենտև սա ձադավորքովի մոխալակևիս մի մարդ, հատգանած մատա չատարեպուլի կուլևեպի, ռոմելիթաց գամորից խուլի արդի, ռոմելի մի մատգանշի կորոնարով վիրուսիս արսեպովիս պակտի, մատաք չեքնիլի իդիալուրի պիրոբեպի, կոյլանի արյան գանտավսեպուլի, սրուլած ուզրունողովիլ օտախեպշի, պալատասոց ադավորքում ունտոր զոգսասնում օտաս չոբիա, ինդիվիդուալուրի աբազանի, տուալետիտ, մացիվրիտ, տելևիզորիտ, կատվովի սիստեմիտ, սամջերադի կոյբիտ, կետիլ մոցխոբիլի գարեմութի դա ռատավորի է չվեն մատ ուստիլով, ամ պսիքոլոգիուրիմ դգոմարեովիս, կամոստորովա շե ուպնատ մատ ոջախուրիս, շինավորուրդ գարեմորում, այս պրոցեսևիմ շիտոբիյանը ծղնարա չատավդես։ Ախալցիխեի մունիցիպալիտետի գյուղ Սվիրում Միջադեպի մասին դժվարանում են խոսել նաև կնոջ համագյուղացիները, քանի որ մեղադրյալն ու տուժածը գյուղ Սվիրի բնակիչներն են։ Գյուղացիները դրական վերաբերմունք ունեն ինչպես ամուսնու, այնպես էլ կնոջ նկատմամբ, չնայած ասում են, որ ընտանիքում տարաձայնություններն առաջանում էին հիմնականում տղամարդու ոչ սթափ իրավիճակի պատճառով։ Հարբած վիճակում գտնվող ամուսինը հաճախ անչափահաս երեխայի ներկայությամբ ֆիզիկական վիրավորանք էր հասցնում կնոջը։ Նման դեպքերից մեկը տեղի ունեցել փետրվարի 5-ին, որի ժամանակ կինը փրկվել է հարևանի շնորհիվ։ Ֆիզիկական ոտնձգությունից հետո տղամարդը փորձել է կացնահարել կնոջը և սպառնացել է սպանել նրան, որից հետո ականատեսը ոստիկանություն է կանչել։ 44-ամյա տղամարդը, ով ներկայումս գտնվում է բանտում, նախկինում կատարված նույն հանցագործության համար մեկ անգամ արդեն եղել է ձերբակալված։ Իրադեպից հետո նրանք միասին չէին ապրում։ Վալալի խալխի, շրոմելի խալխի, բացի ասած թավուսին ծալով են, մեզով լսաց է խմարևի են, մուշա խալխի արի են, ծոլ կմար շուվա մողթա, ուղմակով պիլով այդա մագիս բարոբիտ, ավատարի ճամտելով ասուչիվիս, չեմ թարոմովի դոդախոմ է, ուչիմ տգվավով վերվարու, ասևարու, իսևարու, խանդալ եմ դախոմ է, սացմեզը խանավ իրդալ եմ դախոմ, իղո տավիսե բուրի, սմելի պորիմ ճամել, էգի գուդա։ Ծնարի ու ուջախի ոչ որ սիմցուլած մողույ դարում Հովելու ճաշերը այդ սելապարի կեղա մադրավ մախրաբուծ է, այդ պերյուչիքի իղն կաղլել է մարը, մեր է շերիկ տենի սեղիս է։ Սույել է ավի ձալյան է պերեպուտա դա ուղ արդա դա ախրարա այտակա մոխմարի բատ է դրամիզ մի սուլի գավի, չուղլի բրիվատ իմ նայրի մագրեզի կարձյավա դակավոցյավա արգոպիլ է։ Արմի դարով սիկեսի չավարդես համե, արմի դայս շվիրի սիկեսի մկատես։ Դելեպոնձ է դարեք ես, ռու ասըթի է, ուն ավիդեն մերի ես են իմ յարվի կավիակը սախսում։ Թուբի կոտա չեմ իմաս
მაქაქცე მიუსრია. შემთხვევით თავყირის მან გევიგეო და შევედი მე წავმაგდროსა. დაპორს უწყამდაო, ნასვამი მოვიდაო და დამიწყო ჩხუბი. ფიზელი არ იღებდა ხმასა, როცა დალემნა ქონდა ეგრეთ პრობლემა. ტელეფონში რო ვეტყოდით, რადო ნატირალები ხუ ეტყობოდა და ის არ გიხელდა მაინც ბავშვი. არ გვეუბნებოდა ფიცამ და ხოლმე ესე, რა ვიცი მე, აშინებდა რა იყო, არ ვიცი. ახლა ფაქტი უკვე გაგერმოხდა. Ինոցմինդա Իշրջանից Վրաստանյան բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվողների թիվը կտրուկաճել է։ Թիմորդները այս վիճակագրությունը պայմանավորեցին ապագայում ուսումն ավարտելուց հետո աշխատանք ճարելու հանգամանքով։ Այսօրվա դրությամբ կողմնորոշումը կրկին մնում է նույնը։ Ավարտականները դարձյալ Վրաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններն են նախընտրում։ Տեսանյութը տարածում է Փարվանա TV-ին։ Ինոցմինդա Իշրջանից Վրաստանյան բուհեր ընդունվողների թիվը վերջին տասնամյակում կտրուկաճեց։ Դա դիմորդները պայմանավորեցին հետագայում ուսումն ավարտելուց հետո աշխատանք ճարելու հանգամանքով։ Այսօր կողմնորոշումն այդպիսին ավարտականները դարձյալ Վրաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններն են նախընտրում։ Վրացական լեզուն պարտադիր է, ես կարծում եմ, որ Վրաստանի տարածքում աշխատելու համար ամենակարևորը դա պետական լեզվին տիրապետելն է, եւ հետեւաբար նաեւ օգուտ կտա Վրաստանի տարածքում ուսում ստանալը, որը ավելի հեշտ աշխատանք գտնելուն կօգնի։ Պետությունը պատրաստ է իր քաղաքացիներին ապահովել աշխատանքով ու դրա համար բարձրագույն ուսումնական հաստատության դիպլոմ ու լեզվի իմացությունը բավարարեն։ Ինչու՞ բաց թողնել ընձեռնվող հնարավորությունը, ասում են մեր զրուցակիցները։ Վրացերեն իմացությունը պարտադիր է, քանի որ ապրում ենք Վրաստանում, պետական լեզուն վրացերենն է, եւ եթե վրացերեն չմանանք, չենք կարող ոչ մի աշխատանքի տեղավորվել, եւ առաջին հերթին, երբ աշխատանքի ենք ուզում տեղավորվել, առաջին հարցը որ տալիս են, դա պետական լեզվի իմացությունն է։ Եթե ապրում ենք Վրաստանում, պետական լեզուն վրացերենն է, ուրեմն յուրաքանչյուրս պետք է որոշ չափով վրացերեն իմանանք եւ կարողանանք վրացերենը առօրյան կիրառել։ Ես որոշել եմ ուսումը շարունակել Թբիլիսի բժշկական համալսարաններից մեկում, որպես վիրաբույժ տիրապետում եմ այս մասնագիտության համար անհրաժեշտ բոլոր առարկաներին՝ քիմիային, կենսաբանությանը։ Այս որոշումը ինքն վերջնական որոշումը չէ, հնարավոր է հետագայում փոխեմ, սակայն հաստատ գիտեմ, որ ինչ մասնագիտություն եմ ընտրեմ, ապագայում չեմ փոշմանելու ու պատրաստ եմ լինելու այդ մասնագիտության համար հաղթահարել նույնիսկ կարծրատիպերի անհաղթահարելի լեռնաշխտան։ Նշենք նաև, որ Ինոցմինդայում գործում է լեզվի ուսուցման Ժվանյայի անվան դպրոցը, որը շրջանի բազմաթիվ հանրային ծառայողներին հնարավորություն է տվել պետական լեզուն սովորելու եւ աշխատանքում կիրառել։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալների համաձայն մոտորերին Վրաստանում կանխատեսում է հանդարտ արևային եղանակ, տեղումներ անձրևի կամ ձյան տեսքով Վրաստանում չեն կանխատեսվում։ Սամսխիջավախքի տարածաշրջանային եղանակի տեսությունը հետեւյալն է. Քաղաքախալցիխեում կանխատեսում է 10 աստիճանային ջերմաստիճան, եղանակն արևային է։ Ինոցմինդայում մոտորերին տեղումներ չեն կանխատեսվում։ Ախալքալաքում սպասվում է 5 աստիճանային ջերմաստիճան, եղանակն արևային է։ Ասպինձայում օդի ջերմաստիճանը կլինի 8 աստիճան։ Ադիգենում կանխատեսվում է արևային հանդարտ եղանակ։ Բորջոմում կգերիշխի արևոտի ջերմաստիճանը 6 աստիճան է։ Այսօրվա լրատվական թողարկման համար նախատեսված էր ասկանային երրորդալիքը նորանոր տեղեկություններով կմիանա ձեզ 5 շաբթի երեկոյան ձեզ հետ էր Սիրուշ Անտոնյանը, հաջողություն։